Գոշին հարգելի հեռուստադիտողներ 168 TV-ն շարունակում է աշխատանքը եթերում ռևյուն է տաղավարում այսօր զրուցելու է ազգային ժողովի Հայաստան խորհրդական աջակց համավոր ինչպես նաև աշխատանքի եւ սոցիալական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի Տերակալ Թադեվոս Ավետիսյանի հետ Շնորհակալ եմ պարոն Ավետիսյան հրավերն ընդունելու համար Պարոն Ավետիսյան սկսելով հարցազրույցը պաշտոնական լրահոսից առանձնացրել եմ Մոսկվայում Հայաստանի, Ռուսաստանի եւ Ադրբեջանի փոխվարչապետերի հերթական արդեն 8-րդ հանդիպումը եւ պաշտոնյաների հանդիպման օրակարգում ելել է Տարածաշրջանում կոմունիկացիաների ցածման հարցը, մենք գիտենք որ տարածաշրջանում կոմունիկացիաների բացումը գործող իշխանությունը կապում է խաղդարաշրջանի եւ տնտեսության զարգացման հետ։ Այս գործընթացը, որքանով է միտված լինելու Հայաստանի տնտեսության զարգացմանը, չկա մտավախություն, որ գուցե գործընթացից եթե այն իսկապես իրականություն դառնա, խոշոր հաշվով շահեն հայաստանի հակառակորդ պետությունները։ Խնդրեմ։ Օ՜, տեսեք, շատ բարդ խնդիր է սա, իդեպ, բայց որըսի կարողանանք նայ վեր հայրենակիցների ներկայացնել իրական վիճակը եւ մեր մտահոգությունները, փորձենք ավելի ողջ օրինակներով, հա? Օրվա իշխանությունները, այսօրվա իրենց կառավարության ծրագրում գրել են, որ տարածաշրջանում փոխշահավետ զարգացման համար իրենք գնում են ապա շրջափակման եւ ակնկալում են երկու այդ երկրների Թուրքիա եւ Ադրբեջանի նաեւ համարժեք դրական վերաբերմունքը Հիմա հարցը առաջանում եւ ասում եք արդեն 8-րդ անգամ հանդիպել են, քննարկում քննարկում են։ Իսկ հիմա որպես լրագրող դուք, ես որպես ազգային ժողովի պատգամավոր, մեր քաղաքացիները արդյոք մենք տեղյակ ենք ամբողջապես ինչա նշանակում ապա շրջափակում։ Մահեր Գրիգորյանը փոխվարճապետ օրերս լրագրողների հետ զրույցում ասաց, որ ապա շրջապակում ասելով առաջին հերթին կարող են իրենք ընդգծել երկաթ գծի շահագործման հարցը եւ այս առումով մեկ քայլ առաջ են։ Ճանապարհների հետ կապված կան խնդիրներ, բայց երկաթ գծի առումով, որ երկաթգիծը գործելու է, այս առումով մեկ քայլ առաջ ունեն տեսեք երկաթ գծը գործելու է ամենատարբեր հարցն են առաջանում ով է շահը գործել ու ինչպես ինչպիսի ուրեմն նայev սամանապակումներ են լինելու թե չեն լինելու եւ ըստ վերջապես ապա շրջափակումը մենակ երկաթ գծը չի որ եստեղից գնան այնտեղ, են այնտեղից գան եստեղ։ Հիմա ով օրինակ իր բերները այս পাহին, այս փુલուն այդ երկաթ գծով կտեղափոխի երբ որ ասենք այն ամեն ինչ որ մենք տեսնում ենք, ես չեմ ուզում շատ խտացնել գույները, բայց ադրբեջանի տարածքում ասենք կամ միլիոնավոր դոլարի բերները, արդյոք դու այդ ռիսկին գնաս եւ փորձես տեղափոխել։ Սա մեկ հարց, երկրորդ կարեւոր հարցը։ Հիմա այդ յենթակառուցվածքները, որ շահագործվելու են կամ ոչ թե շահագործվել է պիտի ստեղծվեն, չէ՞։ Ինչ կան դրանք մա այդ այդ ներդրումները որ կատարելուᱭա, ովա կատարելու։ Բնականաբար Թուրքիան, Ադրբեջանը եւ այլն։ Այսինքն մենք ունենում ենք տարածաշրջանում յենթակառուցվածներ, նոր յենթակառուցվածներ, որ այդտեղ աննշան կամ ընդհանրապես մենք մասնաճաշին չենք ունենում։ Այսինքն թող ունեն Թուրքիան, Ադրբեջանը իրենք են։ Ժողովուրդը ասում է երկը պատվիրումնա, ով վճարում է։ Սա երկուս։ Հիմա երրորդը հաստենք նաև միանշանակ, որ այո, տրամաբանորեն եւ որևէ կերպ ապա շրջապակումը չ չի կարող ինքնին ասել, որ vat-ը մենք պիտի մեկուսանանք եւ ոչ, աշխարհը գնում է ազատականացման, աշխարհը գնում է ինտեգրման։ Հսա պարզը բոլորըս գիտենք, մենք դա բացատրում ենք, ասենք, երկրորդ, երրորդ կուրսի ուսանողներին։ Բայց այդ դասական կանոնները, երբ որ այս իշխանությունները հիմա կիրառում ա դա ընդամենը մանիպուլյացիա է որովհետև իրականում մենք գործ ունենք մեր տարածաշրջանի հետ, մենք գործ ունենք Թուրքիայի հետ, Ադրբեջանի հետ եւ Այսորվա հետ։ Այսորվա, որ 3 դերևս պատերազմեր, 3 դերևս ադրբեջանցիները մեզ սփանում էին նաև մեր տարածքերում եւ միջև այսօր դեռ ղերիներին չեն վերադարձրել անհետ կորածների ճակատագիրը ճակատագիրը պարզ չի եւ հողորտում են ամեն օր եւ նույնիսկ պատերազմի այսպես նոեմբերինի խայտարակ եդ, այդ պայմանագրից հետո մեր տարածքում ներխուժում են մեր տարածք եւ այլ երկրներ։ Այսինքն խիստ կասկածելի է որ այս գործընթացից հայաստանի իշխանությունը կարող է այսպես ասենք իշը հայաստանի ինչ որ բաներ քաղել։ Կա, կա, Գի, դա կասկածելի է։ Դիտեք, կասկած, ես համոզված եմ, որ այդպես չի։ Եվ ես համոզված եմ նաև նրանում, որ ես գործընթացը այս իշխանություններին ապարտադրված է նույն, աջ երկու պետությունների կողմից։ Հիմա Դա ինչու երկու ռուսական կողմից չկա ապարտադրանք։ Դիտեք Իրաքանում, Իրաքանում այս վիճակը, այս վիճակը որ կա եւ ստեղծվել է եւ Թուրքիան, երբ որ ուզում է նաև իր էքսպանսիա

Դուք ասում եք նշանակում է որ հենց առաջին հերթին հակասում ռուսական շահին։ Դուք ասում եք Թուրքիան տարածքները բռնազավթում նաև տնտեսական մեթոդներով։ Էկոնոմիկայի նախարար Վահան Քերոփյանն ասում է, ով է ասում, որ միայն Թուրքիան է վերելու իր ապրանքներն այստեղ վաճառի, մենք էլ մեր կարտահանենք։ Եվ ավելին ասում է այս տարածքների ապաշրջափակումից, ճանապարհների բացումից Հայաստանի ՀՆԱ-ն 30%-ով աճելու է։ Իհարկե, չի ասում թե ով է այդ հաշվարկն իրականացրել որտեղից բայց հստակ ասում եմ հայաստանի հանրապետության յուրաքանչյուր քաղաքացու եկամուտ ավելանալու է։ Ինի քանի վիճակագրական թվեր, հա մոտավորապես 2019-19 թվականները վերցնենք։ 2010-19 թվականները, այդ 10 տարի։ COVID-ը չկար, պատերազմը չկար, հներ նորեր, բազանումը չկար, բազարը փակվել էր որ արդեն եւ իրան 72% ծայունն էին եւ այդ 2019 թվականին դեպ իրենք որպես ոս, ոսկեդար են ներկայացնում։ Ա 2019 թվականին այդ 10 տարիներին ընդհանրապես Հայաստանից 13 միլիոն դոլարի ապրանքա գնացել Թուրքիա։ 13 միլիոն 10 տարու։ 2.6 միլիարդ դոլարի ներմուծել ենք Թուրքիայից։ Հայաստանի ներմուծման մեջ Թուրքիայի մասնաճարայինը 5%-ը։ Այս ասամանափակումների paragayum, երբ որ ասամանները փակեն, նաև այլ ասամանափակումներ են գործում եւ այլն, եւ այլն թուրքական ապրանքները մենք մերժում ենք 2000 այդ նույն ժամանակահատվածում մեր արտահանման մեջ Թուրքիայի մասնաճարայինը 0.1%-ը։ Այսինքն մեր ապրանքները ակնհայտորեն մրցունակ չեն Թուրքիայում և այդ նույն կառավարությունը երբ որ 2020 թվականի հոկտեմբերին կարծեմ որ ելում էր թուրքական ապրանքների ներմուծման արգելքը որը միշտ հիմա կա հիմնավորում է որ այն ինչը հիմա ես եմ ասում իրանք ավելի թախանձագին երբով դա է այն հիմնավորում որ օգուտ չկա մենք այնա ներմուծում ենք այն այդ ներմուծումը փոխարինենք տեղական արտադրանքով բայց արեցին ներմուծումը փոխարինեցին տեղական արտադրանքով պարոն ավետիսյան որովհետեւ կերբ ոչ, որովհետեւ իրենք ամեն ինչ ասում են, անում են ճիշտ հակառակը, եւ սա դրա դասական օրինակն է։ Հիմա փաստը հետեւյալն է, այդ որ ասում է ներդրումներ, ներդրումներ եւ այլն, բայց տնտեսական անվտանգությունը։ Այսինքն օրինակ Ադրբեջանում ջերմոցային տնտեսությունները, այսինքն ջերմոցային տնտեսությունների արտադրանքը, պոմիդոր կամ մյուս-մյուս, հա, որը որն էլ Հայաստանում արտադրվում, մարդիկ ներդրումներ են արել եւ այլն եփապես ինքնարժեքը ցածրավորովհետեւ գա ոչ մի այն գազի գինը ադրբեջանը գազուն երևի այս իշխանությունները տեղակ չեն որ միայն նավթ ունի գազել ունի եւ այդ գազը շատ էժան է տալիս իր տնտեսությանը դրան գումարած ձեր ասած սուբսիդավորումը պատիկներ անգամ այդ սուբսիդավորումը մակարդակը դիտվում են կարող հասնել անքան։ Որ հարցում կարող ենք տեխնոլոգիաների, հիմա թուրքական տեխնոլոգիաները, որոնք ասենք օրինակ տեքստիլում եւ այլն կիրառվում են եւ այդ մասշտաբի էֆեկտը, որ այդ ծավալներ իրենք Չինաստանից ներմուծում են, Հայաստանը կկարողանա բաց ազատ շուկայական պայմաններում մրցակցել։ Ինչ է դեպքում ինչ հույսով են գրի ճանապարհների բացման։ Այդ դեպքում ինչ հույսով են գրի։ Փակում ու բացում։ Այն հույսով, որ թուրքադոլարները կգա։ Պարոն Ավետիսյան, այս դեպքում ինչ հույսով են գնում ժանապարների ապա շրջափակման նաֆտա դոլարներ բերելու հույսով, որ կար ժա էս մարտիկ, էս մարտիկ։ Մեր երկրում այդպես էլ չհասկացան, որ իշխանությունեն իրանք ըստեյցյան, իրանք հյուրի կարգավիճակով են զգում, եւ ակնհայտորեն տեսնում են, որ այդ իրանք գողությունը, թեկուզ իշխանական, հա, այդ լցակներում դա կարճաժամկետ ինչ որ մի փուլ ਆլինելու, որից հետո այո ը իրենք հերանալու են եւ որեւէ կերպ չունեն են պատասխանատվությունը որով չեն սիրում այս երկիրը չունեն այդ պատասխանատվությունը հիմա ինչի մասին է խոսքը էկոնոմիկային նախարարը միլիարդավոր դոլարի ներդրումներա խոսք տվեր ամեն գնով իրանը ինչ հետաքքիր է տնտեսական անվտանգություն ռազմավարական շահեր տնտեսությունը մեր երկրի արտաքին ը աշխարհագրական առավելություններ եւ այլն եւ այլն, հա։ Որևէ կերպ հետաքրքիր կեր չի։ Նաֆտադոլարներ թողան, նաֆտադոլարներով այդ միլիարդավոր դոլարի ներդրումները կլնեն եւ այլն եւ այլն եւ հիմնականում սպասարկման ոլորտում, այսպես է, բայց ինչ-որս տնտեսական անվտանգության ռիսկեր կառաջանան եւ այլն։ Իրանք այդ մասին նույնիսկ չեն ուզում մտածի։ Այսինքն օտար երկրիա ուղակի ներդրումներ չկան, դա փոխարինենք թուրքականով, թուրքացնենք տնտեսությունը ողախեղդ կան են ուղակի Ի, ինքը ուղակի պետք է հասկանան իրենք հա որ մեր օր, օրինակ 1988 թվականից միջև հիմա Հայաստանի Հանրապետությունում մաքուր ներդրումները մաքուր ծավալը հա ներդրումների օտարերկրա ներդրումների մաքուր ծավալը այն ինչ որ որ հիմա կա Հայաստանում ընդամենը 5-9 միլիարդ դոլարա այս ամբողջ ընթացքում հիմա մի թիվ ասեմ ասենք Ադրբեջանը տարեկան 18 միլիարդ դոլարի նավթ ու գազը արտահանում։ Ադրբեջանը ամեն տարի իր արտահանած եւ ներմուծածի տարբերությունը, դրական տարբերությունը, այդքան է՝ տարեկան 6 միլիարդ դոլար ավելի շատ է արտահանում, քան ներմուծում, մենք միշտ ունենք բացսական հաշվի մնացորդ։ Այսինքան այդ 1 տարվա զուտ արտահանումը, որ ինքը ունի, նույնքափա ինչքան մեր ամբողջ ներդրումները իրական հատվածում դուք պատկերացնում եք որ ասենք դա կբավարարի որ ամբողջ ներդրումները ամբողջ այն կապիտալը իրական հատվածի որ կա դառնա ադրբեջանական թուրքանա եւ այսպիսի պարագայում երբ որ օրինակ պատկերացնենք մի փոքր պատկերացնենք հա որ եւ թող մեք քաղաքացիները պատկերացնեն որ ասենք մեր գործատուները բոլորը դառնում են թուրքական ցակում ունեցող, թուրք-ադրբեջանական ցակում ունեցող, սեփականություն անցնում են նրան Եվալիևը։ եվ. Եթե դժվարանում են որևէ մեկը պատկերացնել, թող նայեն տեսնեն հարավան երկրի օրինակը։ Աջարիայի օրինակը։ Այո, թող նայեն տեսնեն Բուլղարիայի օրինակը։ Եվ գիտեք, դա այդ ասեղը, հա, այդ որ ներարկվելույա այդ թույնը մեր տնտեսությամ մեջ թուրքադոլարներով դա դրանից հետո այսինքն կ Paralizeացնելու ամբողջ տնտեսական համակարգը որտեղ մենք դառնալու ենք կծորդ դուք ասում եք մենալով արտադրություն անընդհատ ներմուծելու ենք եւ ի՞նչ է տ�առվում պարոն ավետիսյան դուք ասում եք թուրքադոլարներ նավթադոլարներ նիկոլ Փաշինյանն է հիշեցնում է եվրամիության 2-6 միլիարդի խոստումը խոստումն է ներդրումներ անելու ռուսական կապիտալը, ռուսական կողմից ներդրումները, հիշեցնում է, որ ատոմակայան է հայաստանում բացվելու, իդե ռուսական մամուլը գրել էր, որ նոեմբերի սկզբին ռոսատոմի ներկայացուցիչները գալու են հայաստան քննարկեն նոր ատոմակայանի կառուցման հարցերը եւ Փաշինյանը դեմ չէ, որ ռուսական կողմը լինի կառուցողը։ Այսինքն Նիկոլ Փաշինյանն էլ բերում է թուրքականի, այսպես ասենք, հակակշեռները՝ Եվրամիություն, Ռուսաստան։ Նախ Չեմ հավատում։ Ինչին, ա ատոմակայանի կարոչինա։ Չեմ հավատում ընդհանրապես որևէ բան, որ հնչեցնում է այսօրվա իշխանությունը։ Ինչու, որովհետեւ ասել են ջրի գինը չբարձրանալու բարձացել է։ Ոչ մի այն։ Որովհետեւ օրվա տնտեսության պատասխանատուն, ես չեմ հավատում, հուսամ դրա համար քրեական պատասխանատվություն դեռ չկա։ Չեմ հավատալու համար։ Հա, չհավատան գնահատականի չհավատալու համար, եթե կա քերական պատասխանատվություն, ապա խնդրեմ, ինձ նույնն է ես չեմ հավատալու։ Հիմա ինչու որովհետև բազմաթիվեն այդ փաստերը արդիտ ունեցել եմ ասելու։ Ասում են միլիարդավոր դոլարի ներդրումներ, խոսում ենք ներդրումներից, չէ՞։ Մարթը, որը տնտեսության պատասխանատուն է, ասում է միլիարդավոր դոլար այս տարվա հունվարի առաջին աշխատանքային օրը։ Տարին վերջանում է։ Օտարերկրյա ուղղակի ներդրումների զուտներով կընդհանուրը 85 բարեբախտաբար միլիոն դոլարա դրական նախորդ տարի բացսական էր։ 85 միլիոնը ուր միլիարդավոր դոլարներն ու տարին վերջացավ։ Ասում էին երկնիշ տնտեսական աճ։ Այո։ Երկնիշը ճիշտ է, բայց ոչ թե տնտեսական աճի իմաստով, այլ օրինակ արտաքին པարտքի աճի 12%։ Այստեղ միլիարդ կտեսնեք, 1 միլիարդ դոլարով ավելացել է մեր արտաքին պարտքը։ Ենի միլիարդ ենք ուզում տեսնենք։ Ուրեմն ես ասեմ, որ 9 միլիարդա դարձել Արտակին պարտքը, այն դեպքում երբ որ 12-13 միլիարդը մեր հնան։ Գներեք Արտակին պարտքը չէ, մի ճշտում, պետական պարտքը։ Ֆինանսների նախարարն ասում է՝ մի անհանգստացեք, մենք շատ լավ կարողանում ենք մեր պարտքը կառավարել։ Մենք արդեն իսկ անհանգիստ ենք, որ իրանքեն կառավարում են զ երկիրը եւ ինքնաբերաբար են արցունքներով կամ հետևանքներով ավելի ճիշտ, որը մենք տեսնում ենք։ Հիմա քրկնակի կամ բան, հա, տենց, երկնիշ երկնիշ, այո, երկնիշ գներն են աճում։ Այս երկրում աճում են մեր երկրում 16% ընդամենը թերքի գները սեպտեմբեր, սեպտեմբերի համաթաճելա։ Հիմա, այսինքն, այս իրավիճակում նորից խոսել, իսկ Թվերը, այո, Թվերը վիճակագրությունը շատ հստակ ամրագրումը հետեւյալը, որ թուրք-ադրբեջանական տանդեմը մեր երկրի տնտեսությունը կարող է անմիջապես շատ արագ կլանել, կլանել, ուղակի ուզուր պատցնել, կծել իրան եւ այլևս այդ դրանից հետո, երբ որ դու քո արժունաբերությունը զիջում ես ներմուծմանը, տեսեք, ասում են խոխարինենք ներմուծումը տեղական արտադրանքով։ Դա ամբողջ աշխարհը, բոլոր բոլոր կառավարությունները իդեպ դայն են ասում։ Եվ ինքը խոսում է խոսում է արտահամանը միտված մոդելի մասին։ Այո։ Եղբայր, եթե քո տնտեսությունը այն ինչ որ ունես, որոշակի առավելություններ, ասացի ժերմուցային տնտեսություն տեքստի վերամշակող արտună բերություն։ Եթե ամբողջությամբ միանգամից թուրքական դեմպինգով եւ ներխուժմամբ турկա-ադրբեջանական վերանում աշխարի երեսից Դու ելի ինչն է արտահանելու։ Թուրքական պոմիդորը վերելու է այդ լցնես արկղները տանես Ռուսաստանում վաճառես, ի՞նչ ես անելու։ Այսինքն դու մի, մի բան պետք է արտադրես, որ արտահանես։ Հիմա ասում ենք մրցակցային անբարենպաստ վիճակում ենք։ Տնտեսությունը հյուծված է։ Եվ горծ ունենք Թուրքի եւ Ադրբեջանցու հետ, որ երբեք իրենց խնդիրը չի եղել տարածաշրջանում հայերի զարգացումը, այլ, այլ ընդհանր ընդհակառակը վերացումը։ Պարոն Աբետիսյան, ինչու եք ասում, որ տնտեսությունը հյուսվել է, որովհետեւ կառավարությունը իրականացնում այդ ծախսեր, եւ պետական համագարքում առհասարակ կատարվում են ծախսեր, որոնք թողնում են բոլորովին հակառակ տպավորություն, օրինակ ազգային ժողովի իշխանական տեխնատուների օրեր տևող գործողումներ աշխարհով 1 թեինչ արդյունք են արձանագրում դա դեռ տեսանելի չէ բայց ասենք աշխատակազմի տեղակալ տեղակալի օկնական այդպես թիմով հավաքվում գնում են գործողումների կամ օրինակ վերջերս մենք հրաապարակեցինք պաշտպանության նախարարի համար 2 նոր մեքենա 100 000 դոլարով, կամ օրինակ շրջակա միջավայրի նախարարության նոր նախաձեռնությունը 5 միլիոն 400 000 դոլար են ուզում տալ 12 էլեկտրամոբիլ ձեռք բերել, որ պետական կառավարման համակարգում մեքենաները լինեն էլեկտրամոբիլներ։ ասում են հյութված է, բայց այս ծախսերը ամենևին էլ հյութման մասին չեն վկանում։ Այստեղ մռանանք տնտեսագիտությունը, քաղաքականությունը եւ այլն ասեմ ըհի միշտ մեր տանը երբոր մեզ դասցիրակում էր պապիկըս եւ խորտներ էր տալիս, ասում էր մարթու աճը պետքա ճոշտ լինի։ ը եթե աճը մարթու ճոշտ չի, կամ կամ չտեսա ինքը, էլ այդպես այդ այդ միշտ։ Սա ինձ թվումա դրանից հա գալիս եւ երբոր նայեք մնացածը ես կանով զամանակապատկերից ես դիզելը երկու մլիոն դրամ պետական պաշտոնյաների անվտանգությունն ապահովելու համար լու և և այո թող դրա փոխարեն թող դրա փոխարեն հարվածային ավելացնեն մարդկանց կեսաթոշակը եւ աղքատների նպաստը 2000 դրամով ավելացրել են Չնայած գնաճը սարսափելի է 2000 դրամով ավելացրել են ես չեմ հոգնելու եւ անընդհատ կրկնելու եմ որ ամեն հաջորդ օր այս իշխանող որների իշխանության օրոք աղքատները դառնում են ծայրահեղ աղքատ, ավելանում աղքատությունը եւ աշխատող աղքատների թիվը, որովհետեւ գնաճը անհամեմատ ավելի բարձր տեմպ ունի, քան եկամուտների աճը։ Միջին աշխատավարձը 6% ով ավելանում, ասենք օրինակ սննդամթերքի գները դրանից 2.5 անգամ ավել։ Չի ավելանում նպաստը, չի ավելանում թոշակը, չի ավելանում կոնկրետ օրինակ 2021 թվականի նվազագույն աշխատավարձը գները աճում են եւ մարդկանց իրական եկամուտները սա թալան է ուղակի թակնված ձևով որովհետեւ ի՞նչ տարբերություն մարդուց դու գողանաս անվանական իր գումարը Ենպես անես որտե համանական գումարը իրա գրպանում նվազի։ Ինչև գնաճին անդրադառնալ ուզում էի ճշտել էլեկտրամոբիլների ձերբերում շահագործում, դա թանկ հաճույք չէ եւ դրա օկտակալ գործողության գործակցի հետ համադրելի այդ թանկ հաճույքը։ Ինչ թվում է, ինչ թվում է, եթե օկտակալ գործողությունը նայենք այն ինչ որ կա, ասենք օրինակ այն ինչ որ ունենք ավելի լավ է այդ էլեկտրոմոբիլներով իրենք չգան աշխատանքի, կանթանապես չգան։ Այսինքն իրենց չաշխատելը ավելի օգտա։ ըհը երկրին ոչ մի բան որ չանեն, ասում եմ՝ մի վնասի։ Այդ սկզբունքը կա, չէ՞։ Ավելի լավա չանեն մի բան, որովհետև օրինակ, հա, հիմա դուք որ ասենք խոսում ենք, վերջով երբ որ գնահատականներ են տալիս, երբ որ բանախտեսումներ են անում երկրի պատասխանատուները, հա, եւ դա այնքան մեր կապարանոցը եւ ծիծաղըլի դնային են նաեւ պոտենցիալ ներդրողները, չէ՞։ Այսօր պոտենցիալ ներդրողները ֆինանսական կառույցներ կամ խոշոր սեփականատերեր եւ այլն, երբ որ նայում են եւ այս ամբողջը տեսնում են կամ այս ոչ adekvat վիճակը փռենք, ծեցենք, ջարդենք եւ այլն, այս ամբողջը ներդրումային ռիսկեր են։ Եվ ես դրա համարอะ նաեւ որ չեմ հավատում։ Այսինքն իրականում մարտիկ գումարները դժվար աշխատում են և 1000 անգամ չափում, նոր մի անգամ կտրում են։ Ուզում եմ հիշեցնել, որ այս հարցում Վահան Քերոբյանը ձեզ է համամիտ է, որ Գնաճը վատ է։ Կառավարության նիստից հետո լրագրողների հետ զրույցում ասել է, որ գնաճը այո, խժռում է մեր աշխատանքի արդյունքը, եւ ըստ էութիքյան ասել է որ կենտրոնական բանկը պետք է համապատասխան գործիքներ օգտագործի գնաճը զսպելու համար այսպես ամեն անգամ կենտրոնական բանկի վրա բեռը թողնելը սա ինչի մասին է վկայում էլի ասենք այո գնաճը խշորում է քաղաքացիների եկամուտները դա կենտրոնական բանկը պետք է մի բան անի բայց աշխատում է իրենց բանաձևը པարզ բանաձևը մենք մեղավոր չենք։ Այնա դուք ասեցիք արդեն։ Այսինքն բոլորը իրանց խմբակը, այդ փոքրիկ խմբակը, որ իշխանությունը զավթեց եւ հիմա միջով նա վերարտադրվում է, այդ բանաձևով, բայց բայց այդ բանաձևը ինչքան էլ ճարձ է, բայց աշխատում է։ Հիմա էլ աշխատում։ Հիմա էլ կենտրոնական բանկին կմեղադրեն ինչ ա ել։ Ինչի մասին է խոսքը շορքը այնքան շատ է Կառավարությունը մենակ է թողնում այս հարցում կենտրոնական բանկին, հա? Կենտրոնական բանկը ունի համանափակ գործիքակազմ, որը ողջ ուժով եւ ասեմ ձեզ նաեւ պրոֆեսիոնալ բարձր մակարդակով ղիրառում է։ Բայց օրինակ թոքա борьբը ջերմի չես նողով չես բուժի։ Կենտրոնական բանկի գործիքները հիմա ես զարմանում եմ, այսինքն այդքան པարզ բաները ո՞նց կարելի է չիմանալ տնտեսությունից սուղ եկավ արել։ Ո՞նց կարելի է այդքան ծառս բաները չի մնալ, բայց միած չհարցնել։ Շատերը կան այսօրվա կառավարության մեջ մասնակիցներ, կենտրոնական, որ այդ ակնհայտ ճշմարտությունները ուղակի անարմար կզգան, ոնց որ ես, ասենք, նորից կըրկնենք։ Հիմա այսպիսի իրավիճակում կենտրոնական բանկի կարճաժամկետ գործիքներով ի՞նչ անի կենտրոնական բանկը, որ մեր երկրի տնտեսությունը շարունակաբար հյուսվում է որ օրինակ դերևս նույնիսկ 2020-ի, հա, համեմատ ընդամենը ունենք 4.9% տնտեսական ակտիվություն, երբ 20-տիվը ուղակի լոկդաուններ փակեր տնտեսությունը, 7.5%-ով էլ տնտեսական անկում կա։ 4.9% հարևան Վրաստանում 12%։ Դե կասեմ պատերազմը ելել, ողնավ եկիսյան։ 4, այս տարի է 4.9% նախորդ տարի այդ պատերազմ ընթանումն ամնա ազդելա տնտեսության վրա բացականի իմաստով 0.8% - այն կետով 7.5% էր տարածաշրջանում 2-3%։ Այսինքն հիմա այսպիսի իրավիճակում, այսինքն երբ որ տարածաշրջանը այո, արագ վերականգնվում է, աճում նաև միջազգային կազմակերպությունների գնահատումով։ Ամենածածկրտն տեսական աճը տարածաշրջան իհարկե եւ այսպիսի պայմաններում հիմա դու այն որ ասում ես շաքար շաքար ինչքան ասեն օ բերանները չի քաղցրանալու Իսկ այս պայմաններում ասում եք ինչ անի կենտրոնական բանկը անում ես չեմ ասում կարող է անում է անում հա եւ եւ ես վստահ եմ որ ոչ ներուժով գիրառու այլ ինչ անի հո՞չի բռնելու մեր ամբողջ ռեզերվները վաճարի պաուստները օրինակ ի՞նչა սրանք ապա շնորեն չեն կարողանում տնտեսությունը առաջ տանեն, չեն կարողանում եւ եւ համաչափ չգնում միջազգային տնտեսական այդ տենդենսներին, ի՞նչ անեն։ Այսինքն գործիք ունեն վերաֆինանսավորման տոկոսը բարձրացրել են։ 4.25-եր բերել դարձրել են 7.25։ Միք չէ փողը թանկացեն։ Ել ընդհանրապես ներդրում չի լինի։ Փողն էլ վաճառում են, էլ ոնց անեն։ Ռեզերվներից անում, վաճառում են։ Բա եթե հիմա Խաղաղական կայունություն ապահովելու համար Կենտրոնական բանկը էլ թող շնորհակալություն է կարավալիցյան։ Թող թող շնորհակալ լինեն, որ արժույթի փոխարժեքը գոնե կայուն կարողանում են պահին, հակառակ դեպքում հիմա մենք կունենանք սոցիալական ոչ թե 7% այլ 30% գնաճ։ Ինչը կհանգեցներ սոցիալական բունտերի, ինչը ձեռնտու չէ այս իշխանությանը։ Դե անում են ամեն դեպքում, բայց այդ բոլորի հաշվին։ Այդ իվերջո այդ ինչը որ անում է կենտրոնական բանկ, այդ գործիքները որ գիրառում է, դրանք ունեն նաև ռուսերեն ասած պաբոչնի էֆեկտներ։ Այսինքն դրանք վնասում են տնտեսությանը եւ դրանք ծախսեն։ Մեր մեր ծախսեն։ Այո, հարկատունների վճարը։ Այո, հարկատունների, երբ որ, երբ որ դե ռեզերվները վաճառում են եւալ եւ վերջապես մեր գնաճի հիմնարար գործոնները ֆինանսական հատվածում չեն ըհը իրական հատվածում են այսինքն դա նրանից է որ տնտեսությունը չի վերականգնվում դա նրանից է որ առաջանցիկ ներդրումներ չունենեն դա նրանից է որ պետական պարտքը աճում է շատ ավելի արագ քան տնտեսությունն է աճում եւ պետական պարտքի բեռը ավելացող բեռը ստիֆացës լինում արդեն հաջորդ տարիներին անընդհատ կասարկել եւ արդեն պետք է արդեն հատկացնեն։ Իսկ ինչ անի այն յուղացին, որոնց Փաշինյանը խոստացել էր, որ ջրիսակագինը չի բարձրանալու, բայց բարձրացավ ջրիսակագինը 180 դրամի փոխարեն, ըստ էությության կդառնա 214 դրամ, հա? Եվ այդ յուղացունը Փաշինյանը առսում է, որ սերտիֆիկացված ծառերի անցեք։ Այդ հին ցառերը նայելովս ակտուալ չեն անցնենք սերտիֆիկացված ցառերի։ Հիմա այդ գյուղացին ինչ ասի։ Այդ մարդկանց հոքսը ինքան շատ է։ Ես ինքը շատ եմ շփում, գնում եմ, տեսնում եմ եւ իմ հարազատները, որ զբաղում են, ինքան շատ է այդ հոքսը եւ եւ բնականաբար նաեւ մտահոգությունները, որ կարծում եմ իրենք նույնիսկ այս պահին Չէ ներ պատկերացնում։ Դե ինչ է սերտիֆիկացված ծառը։ Չէ, չեն ներ պատկերացնում, որ այս ջրի թանկացում եւ այլն ինչ հետեվանքներա ելու։ Այդ մարտիկ ամբողջովին վազում են իրանց ուրվա հացի հետեւից եւ չի կարելի դա բարոյական չի այսպիսի իրավիճակում։ Կարևոր է դա հարցերում տալ խոստումներ, որ օրինակ հոսանքը չի թողնանալու, հոսանքը թողացավ։ Չի թողնանալու։ Գազը չի թողնանալու, թողացավ եւ հետեվանքներ այո, լինելու են։ Լինելու են հետեվանքներ այսինքն ça բերելու է նորից լրացի գնաճ։ ըհը mm -hmm. ավելացնելու է մարդկանց ծախսը գյուղացիների եւ պլյուս դրանց դրան նաեւ գնաճ, այսինքն էլ ավելի հարստահարվելու են մեր գյուղացիները եւ հիմա եթե օրինակ նույնիսկ չեն ծախսածացում իրանց եկամուտները, ստանում են եկամուտ, որը նույնիսկ իրաց, այսինքն ծախսերը չի փակում։ بولորը գիտեն այդ մասին, ենքան որ իրancs հողնա, papenakan այդպես եկրեմ բանովքին բանն անում են։ Եվ և այդպես իրավիճակում հիմա էլ ծախսերն էս ավելացնում կամ ասենք և, մենակ ջրի ջրի խնդիրը չի։ Գյուղացին այսօր այն բոլոր խնդիրները, որ իրանք խոստացել էին որ պիտի լույսեին, իրացման հարցից վերջացած կարգտահարություն եւ այլն բնակլիմայական աղետների հետեւանքներ բոլ հետ եւ բոլոր այդ խնդիրները շարունակում են մնալ։ Փաստորեն խնդիրները մնում են եւ անընդհատ նոր բաներ են առաջարկում, ասում առղար են բոլոր ծառերը արմատախիլարեք, սերտիֆիկացված տնկիներ տնկեք։ Լավ կապրեք այդպես։ Գինս մղում եք, որբիսի ես յենթարկվում քրյական պատասխանատվության։ Չէ, ես փորձեմ այնպես անել, որ դուք քրիական պատասխանատվության չընդառեք, պարոն Աբետիսյան, բայց ուզում եմ պատասխանել իմ մյուս հարցին։ Երբ Զանգեզուրի կոմբինատի բաժնեմասերը մեկ գիշերվա ընթացքում ողջվում է, որ տվյալ ընկերությունը նվիրել է կառավարությունը, դրանով մենք ինչ ազդակ են քղում օտար երկրյա ներդրողին, որը ուզում է օրինակ Հայաստանում խոշոր ներդրող դառնալ, արդյոք այդ ներ, ներդրողը այլևս կաշկանդված չի լինելու, որ գուցե մեկ գիշերվա ընթացքում էլ իրեն պարտավորեցնել նվեր անել դարձյալ կառավարությանը։ շատ, շատ շատ վտանգավոր, ուրեմն իրավիճակը, գիտեք ինչու, ոչ թե որ ու, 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 ինքնին է նվիրել են, հա, նվի, նվիրը վադման չի կառավարությանը։ Բայց ինչի՞ դիմաց հավայժամ պատի հասկանանք գիտեք մտահոգությունը որտեղ է եւ արդեն օբյեկտիվորեն կարող ես մտածել որ մի բան այն չի որովհետեւ չկա բավարար տեղեկատվություն այդ ամբողջական ըստպես ասենք հա այդ վիճակություն ողջ գործընթացի եւ այլն եւ եւ այդտեղից կարելի ամեն ինչը ընդհանրել այսինքն էս թափանցիկ եւ այլն ես էս բարերը իրանց հետ եկել են կարծում եմ ըը Կ... չգիտեմ, ետ... այսինքն, այդ այդ որ ասում են կառավարման թափանցիկություն, ի՞նչ են պատկերացնում, բայց հենց այսպիսի ղործ արկների ժամանակ պետքա մանրամասն բացադրվի հանրությանը այո, մեր պոտենցիալ ներդրողներին եւ եւ նաեւ հիմիկվան ներդրողներին, որ էս ենք Ոբաց չունենան։ Այո, հագիշտ եղեք բան, այսինքն, սա պարտադրված չէ այս այս ամեն ինչը կամ այլ հետևանքներ չի ունենալու եւ սա ընդամենը ռիսկային է դառնում հայաստանում խոշոր ներդրող դառնալու գաղափարը այլենես։ Ես ինքնին ռիսկային է արդեն։ Ինչի մենակ եք։ Բազմաթիվ փաստեր, վերցրեք տեսեք այդ արտերեն գախնիկի փոփոխություններից պաշտպանության ցուլացումից այս პარբերաբար տեղ ունեցող ընդրությունների ժամանակ այդ այն ինչ որ մենք տեսնում ենք իշխանավորների կողմից այդ ելույթները բտում գումարած համանային ամբողջական մարտը գումարած բազմաթիվ քրեական գործեր որոնք ակնհայտորեն վերաբերում են հա մարդկանց բռնաճնշելուն ապորինի գույքի բռնացում massin օրենքը ինչու նաև եկեք ղեկավարական դաշտում նայենք այսինքն անդիմադիր падգամավորները այսօր ոչ մի բանի համար ըստեյության գտնվում են անազատության մեջ Եվ և, եւ ավելին խախտումը համանդրությունը լավ եթե նույնիսկ դել նայենք այսինքն ազգային ժողովի պատգամավորը parlamentական երկրում համանդրական համանդրության խախտումով չի աշխատում իր այսպես անձեռնմխելիությունը անձեռնմխելիությունը այս, եւ գտնում եւ եւ այսպես շառունակ եւ մեկել են ստերը որոնք որ փչում են ամեն օր եւ ամեն հաջորդ սուտը Շատ ավելի զարուրելի է, քան նախորդը։ Շնորհակալ եմ, Պողոս Ավետիսյան։ Եսն եմ շնորհակալ։ Արգել հերոստադի տողներ հիշեցնեմ 168 TV-ի եթերում ես զրուցում եի Ազգային Ժողովի Հայաստան Խմբակցության падգամավոր Թադևոս Ավետիսյանի հետ ցտեսություն։